Նախկին իշխանության ներկայացուցիչներն այսօր առավոտվանից Facebook-ը հեղեղել են Հայաստանում ընթացող գործընթացների վերաբերյալ Վենետիկի հանձնաժողովի 119-րդ նստաշրջանի արձանագրության տեքստերով։ Այս արձանագրությունը հանձնաժողովի պաշտոնական կայքում տեղադրված չէ, այն հանրությանը հասանելի է դարձրել իրավական ուղի հասարակական կազմակերպությունը տարածելով հայտարարություն, ըստ որի Վենետիկի հանձնաժողովում ողջամիտ չի համարվել սահմանադրական դատարանի դատավոր անդամ բառախաղը։ Սահմանադրական դատարանի դատական կազմի հետագա պաշտոնավարումը նախատեսող դրույթը սահմանադրության 213-րդ հոդվածը Վենետիկի հանձնաժողովում համարում են հստակ և աներկբա։ ՀԿ-ի ներկայացուցիչ բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի նախկին նախագահ Սիրանուշ Սահակյանի կարծիքով սա ահազանգ է իշխանությանը։ Սա ցույց է տալիս, որ խնդիրներ կան, և եթե պետությունը անսա և ճիշտ հունով գնա, հավելյալ հայտարարության կարիք չի առաջանա։ Եթե պետությունը չանսա և փորձի այն մեթոդներով, որոնք ժողովրդավարական երկրներին հարիր չեն, դատական համակարգ բարեփոխել, այս դեպքում կլինի միջազգային հանրության արձագանք։ Սահմանադրական դատանի ճգնաժամի մասին հունիսի 20-ին ազգային ժողովում հայտարարեց ՍԴ նորընտիր դատավոր Վահե Գրիգորյանը։ Հիմնավորեց, թե ինքը ՍԴ-ում երկրորդ ընտրված դատավորն է, մյուսներն, այդ թվում նախագահ Հրայր Թովմասյանը, անդամի կարգավիճակում են։ 2018-ին փոխված սահմանադրական օրենքի համաձայն ՍԴ որոշումներն ընդունում են դատավորները։ Մինչդեռ ՍԴ կազմից 7-ը անդամի կարգավիճակ ունեն և նման լիազորություն չունեն։ Վահե Գրիգորյանն այդ օրը հայտարարեց, թե ՍԴ-ը գնում նախագահի լիազորություններով։ Իրավունքի Եվրոպա հասարակական կազմակերպության ներկայացուցիչ փաստաբան Լուսինե Հակոբյանը պնդում է, թե Վենետիկի հանձնաժողովի նիստում արձանագրվել են ՍԴ նախկին անդամ Վարդան Պողոսյանի պնդումները։ Ըստ Վենետիկի հանձնաժողովի կայքի, հանձնաժողովի անդամները Հայաստանից Վարդան Պողոսյանը և ԲԴԽ նախկին նախագահ Գագիկ Հարությունյանն են։ Արձանագրության մեջ արտացոլվել է Հայաստանի Հանրապետության կողմից նշանակված Վենետիկի հանձնաժողովի անդամի դիրքորոշումը։ Մեր տեղեկություններով այդ նիստին մասնակցել է, որը տեղի ունեցել հունիսի 21-ից 22-ը, մասնակցել է Վարդան Պողոսյանը, և հետևաբար դա այն է, ինչ Վարդան Պողոսյանն է ներկայացրել Վենետիկի հանձնաժողովին։ Ըստ արձանագրության, Եվրոպայից ժամանած պատվիրակության հետ քննարկումների արդյունքում Հայաստանի իշխանություններն ընդունել են, որ գործող դատավորների համընդհանուր վեյթինգը ոչ անհրաժեշտ է, ոչ էլ օգտակար։ Եվրոպայից ժամանած պատվիրակությունը և Հայաստանի իշխանությունները համաձայնության են եկել, որ վեյթինգի փոխարեն պետք է ուժեղացնել կարգապահական ընթացակարգերը, դրանք կապակցելով եկամուտների և գույքի հայտարարագրման համակարգին։ Սիրանուշ Սահակյանի խոսքով սա սպասվելիք հայտարարության նախերգանքն է, և իշխանությունը պետք է հետևություն անի և ճիշտ ուղով գնա։ Փորձագիտական խմբի մասնագիտական կոնսոլիդացված տեսակետն է արտացոլում, և ավելի նպատակային կլինի այս քննարկումները, եթե մենք փորձենք հասկանանք ինչու է ձևավորվել այս մասնագիտական տեսակետը։ Պաստաբան Լուսինե Հակոբյանը ընդգծում է, սա Վենետիկի հանձնաժողովի կարծիքը չէ, նստաշրջանում հնչած կարծիքներ են, և հանձնաժողովը լիազորել է իր նախագահին հետևել սահմանադրական դատարանի հետ կապված իրավիճակի զարգացմանը և նպատակահարմարության դեպքում հանդես գալ հրապարակային հայտարարությամբ, որը դեռ չի արվել։ Եվ եթե տեսնենք, թե ուրեմն կրնկակող ուղղակի ովքեր են տարածում այդ հայտարարությունը, ապա այստեղ կասկած չի մնա, որ դա հենց նախկին իշխանության պրոպագանդիստական հնարքն է։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Նաիրա Զորաբյանի կարծիքով սա կոշտ արձագանք է, որի մասին դեռ ավելի վաղ է զգուշացրել իշխանական գործընկերներին։ Հունիսյան նստաշրջանի ժամանակ Ստրասբուրգում ես խոսել եմ Վենետիկի հանձնաժողովի տարբեր փորձագետների հետ, եկել եմ, իմ մտահոգությունը փոխանցել եմ մեր իշխանություններին, որ մի արեք, մի փորձեք այս թնջուկը, այս խնդիրը սահմանադրական դատարանի շուրջ լուծել քաղաքական պրեսինգի ճանապարհով։ Այս փաստաթուղթը բուրն քննարկման առարկա է դարձել նաև լայն շրջանակներին հասանելի դառնալու տեսանկյունից։ Ինչպես առաջինը հասավ նախկին իշխանության ներկայացուցիչներին, ասում է Լուսինե Հակոբյանը, եթե հասանելի է միայն գաղտնաբառով և սահմանափակ թվով անձանց։ Իսկ այս փաստաթղթի լայն տարածումը սոցցանցերում ակնհայտորեն վկայում է այն մասին, որ Վենետիկի հանձնաժողովում Հայաստանի Հանրապետության նախկին իշխանությունների կողմից նշանակված անդամները անկախ չեն։ Նրանք մշտապես կատարել են Հայաստանի նախկին իշխանությունների ցուցումները և այժմ էլ շարունակում են սպասարկել նրանց շահերը և կատարել նրանց ցուցումները։ Եվ ընդհանրապես միջազգային կազմակերպությունների կողմից թողարկվող փաստաթղթերը իրենք դասակարգումներ են ունենում, կան փաստաթղթեր, որոնք հստակ
նշված են որպես կոնֆիդենցիալ փաստաթղթեր, խիստ գաղտնի փաստաթղթեր, ինչպես նկատում եք այս փաստաթղթի արտաքին տեսքում, որևէ դասակարգում, որ գաղտնի է կամ խիստ կոնֆիդենցիալ է եւ առհասարակ հրապարակայնացման ենթակա չէ, գոյություն չունի։ Ավելի ուշ Վենետիկի հանձնաժողովի արձանագրության հանդդարձավ արդարադատության նախարարությունը, տարակուսանք հայտնելով, թե ինչպես է սահմանափակ հասանելիությամբ զեկույցը կամ դրա բովանդակությունը հասանելի դարձել հարցը միակողմանիորեն շահարկող անձանց շրջանակին։ Անդրադառնալով Վեթինգ իրականացնելուն, հայտարարությունում ասվում է, արդարադատության նախարարությունը հաստատակամ է իր մոտեցման մեջ, ըստ որի դատական համակարգի բարեփոխման առանցքում լինելու են դատավորի գույքի, եկամուտների ծախսերի, շահերի հայտարարագրման ինստիտուտի կատալիզատորումն ու բարեփոխումը, դատավորների բարեվարկության եւ գույքային դրության գնահատման օբյեկտիվ մեխանիզմների արդյունավետ ներդրումն ու կիրառումը։ Ուստի այս առումով որևէ խզում նախկին արված հայտարարությունների եւ Վենետիկի հանձնաժողովի զեկույցի միջև չկա։ Ինչ վերաբերում է սահմանադրական դատանի շուրջ ստեղծված իրավիճակին, վարչապետ Նիկոլ Փաշինյանն առաջիկայում հանդես կգա հայտարարությամբ։